ազատության լուրերի թողարկումն է։ Խորհրդանում այսօր կառավարության հետ հարցուպատասխանը կրկին թեժ մթնոլորտում էր։ Նորից փոխադարձ վիրավորանքներ դավաճանության մեջ մեղադրանքներ հնչեցին վարչապետ Նիկոլ Փաշինյանին ուղղվող հարցերը հիմնականում սահմանում տիրող իրավիճակի մասին էին։ Պարոն Փաշինյան, դուք ձեզ մեղավոր ճանաչում եք եւ դուք հայտարարեցիք, որ այո, մեղավոր ճանաչում եք։ Համբերեք, հա։ Լրություն դուք եք մի հանդիմանեք, շարունակեք։ Այո, դուք ձեզ մեղավոր ճանաչում եք։ Դա, այսինքն, եւ նորից ամրապնդեցիք այն կոնտեքստը, որ ես մեղավոր չեմ, ինձ սխալ են զեկուցել։ Լավ, ձեզ սխալ էին զեկուցել, դուք մեղավոր էիք, այդքանից հետո հոկտեմբերի 7-ին առաջարկված պատերազմը դադարեցնելու առաջարկը ինչու հերքվեց, ինչու մերժվեց, ով է պատասխան տալու դրանից հետո եկած զոհերի համար, հազարավոր զոհերի համար, եւ ինչ պատասխան եք տալու այն ծնողներին, որոնց նա աչքերին նայելով տեսա, գիտեք, ես քաղաքը այդ մեծ կամքը չունեցա դա պատերազմը դադարեցնելու, թեկուս ինձ դավաճան անվանելու գնով։ Միևնույն է այսքանից հետո, միևնույն է ձեզ եւ դավաճան են անվանում եւ կապիտուլյանտ են անվանում։ Ձեզ ավելի մեծ դավաճան ու կապիտուլյանտ են համարում, եթե դուք տեղյակ չեք, ձեզ տեղեկացնեմ եւ ընտրությունների արդյունքները դրա մասին եմ վկայում, եւ ձեր դավաճան եւ կապիտուլյանտ լինելու մասին կարծում եմ առաջկայում ավելի մանրամասն քննարկումներ կունենանք։ Ես այո, ինձ մեղավոր եմ ճանաչում, այդ թվում բանակը կոռումպացված տարի չազատելու համար 2018 թվականից հետո։ Այո, շատ մեղավոր եմ ճանաչում։ Այդ ձեր խմբակցության անդամ կա, որ ամբողջ օրը հոկտեմբերի 7-ի մասին է խոսում, անհետ-հետ բան էր։ Հոկտեմբերի 7-ի առաջարկը ընդունվել է, պայմանավորվածությունը ձեռք բերվել է, որի արդյունքով Հայաստանի արտաքին գործերի նախարարը մեկնել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հետ, ստորագրվել է փաստաթուղթ, հրապարակվել է, որը մեր հանրության կողմից լայնորեն ողջունվել է, ընդունվել է, բայց Ադրբեջանը չի կատարել դա։ Այսինքն, այդ ամեն ինչ ես չեմ հասկանում, դուք իրոք չգիտեք, հա, իհարկե այդքան էլ ճիշտ, կարող եք դուք էլ փրշտալի միջայլոց, որպես հաստատու։ Այսինքն դուք այս ամեն ինչի ստեղակ չի, ձեզ թվում է, որ ասենք ձեզ համար իրականություն եք ստեղծել, դուք ասցիք լելեթեփե։ Լելեթեփե է տենց հասկացություն, դա ձեր մտածածին քարոշչական կներեք արտահայտությանս հնարքներն են, որոնց սնանկությունը ընտրությունների արդյունքներով վերևաց։ Հիմա անընդհատ կրկնեք այդ նույն բաները։ Շնորհակալություն։ Մի խոսեք ազգային ժողովի կանոնակարգ Համաձայնական օրենքի 52-րդ հոդվածի առաջին կետի համաձայն Արմենուի Գյուրեղյանին հայտարարում եմ նախազգուշացում ոչ պատշաճ բառապաշար օգտագործելու համար։ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեն հաստատում է, որ այսօր Հայաստանի օդային տարածքով իրականացվել է Բաքու-Նախիջևան երթուղով թռիչք։ Ավելի վաղ այս մասին հայտարարել էր ադրբեջանական ավիաուղիները։ Սոցիալական տարբեր ցանցերում սա թեժ քննարկումների պատճառ է դարձել։ Քաղաքավիացիայի պնդմամբ, ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի օդային տարածքների օգտագործումը չի սահմանափակվել քաղաքացիական օդանավերի համար, բացառությամբ 44-օրյա պատերազմի ժամանակահատվածի։ Հայաստանի տարածքով շուրջ 7 տարվա ընդմիջումից հետո Բաքվից Նախիջևան այսօր իրականացված չվերթը հաստատում է նաև Հայաստանի քաղաքավիացիայի կոմիտեն։ Առավոտյան ադրբեջանական կողմից տարածված լուրիջ ժամերանց միայն կառույցից պարզաբանեցին, ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի օթային տարածքների օգտագործումը չի սահմանափակվել քաղաքացիական օթանավերի համար, բացառություն է եղել 44-օրյա պատերազմի ժամանակահատվածը։ Նշված երթուղով թռիչքներ շարունակաբար իրականացվել են նաև նախկինում, մինչև 2014 թվականի նոյեմբերի 8-ը, ինչից հետո ադրբեջանական կողմը իր նախաձեռնությամբ դադարել է օգտվել Հայաստանի Հանրապետության օթային տարածքից։ Հայաստանի քաղաքավիացիայի կոմիտեից միևնույն ժամանակ հայտնել են, որ Զվարթնոտ օթանավակայանից ադրբեջանի օթային տարածքով չվերթներ են իրականացվել դեպի այլ երկրներ ու հակառակ ուղղությամբ և շարունակվում են իրականացվել։ Գերատեսչությունը պարզաբանում է Հայաստանի երկնքով տարածքի չվերթներ իրականացնել Հայաստանի ավիացիոն իշխանությունների թույլտվությունը պետք չէ։
Հայաստանի ավիացիոն իշխանությունների կողմից տարածքի թռիչքի թույլտվություն չի տրամադրվում, քանի որ ըստ ընդհանցակարգերի քաղաքացիական օթանավերով տարածքի թռիչքների իրականացման համար որևէ թույլտվություն չի պահանջվում։ Օթային մայրուղիների ընտրության իրավասությունը վերապահված է օթանավ շահագործողներին։ Այսօր առավոտյան ադրբեջանական ավիաուղիներն էր հայտարարել, որ սկսել է օգտագործել Հայաստանի օթային տարածքը Բաքու-Նախիջևան-Բաքու ներքին չվերթներն իրականացնելու համար, հայտարարելով, որ այդ քայլը ցույց է տալիս տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցություններն ապաշրջափակելու ադրբեջանի վճռական պատրաստակամությունը, որը համապատասխանում է սահմանամերձ բոլոր երկրների շահերին։ Ադրբեջանական կողմն այս հայտարարությունն անում է նախորդին ստացված այն տեղեկությունների ֆոնին, թե Իրանը փակել է իր օթային տարածքն ադրբեջանական ռազմական ավիացիայի համար։ Ադրբեջանական մամուլն այդ մասին հայտնում է հղում անելով իր ռազմական աղբյուրներին։ Հայաստանի հարևան երկու երկրների հարաբերությունները լարվել են սեպտեմբերի սկզբից, երբ ադրբեջանի իշխանությունները սկսեցին Հայաստան մտնող ու իրենց վերահսկողության տակ գտնվող ճանապարհով անցնող իրանցի վարորդներից տուրքեր վերցնել։ Հայկական կողմը դեռևս չի մեկնաբանում, թե արդյոք Բաքվից Նախիջևան Հայաստանի տարածքով թռիչքների վերսկսումը քաղաքական պայմանավորվածության արդյունք է, թե ոչ։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից դեռ չեն արձագանքում, պատճառաբանելով զբաղվածությունը։ Գրիգորյանը ներգրավված է տարածաշրջանի հաղորդակցությունների ուղիների վերագործարկման ԵՌԱԿՕՄ աշխատանքային խմբում, ադրբեջանցի ու ռուսաստանցի գործընկերների հետ միասին։ Մոսկվայում այսօր հանդիպել են Ռուսաստանի և Իրանի արտգործնախարարները։ Այցը տեղի է ունենում ադրբեջանական սահմանի մոտ իրանական զորավարժությունների ֆոնին։ Ուստի անխուսափելի էր, որ քննարկման առարկա կլինի նաև իրավիճակը Կովկասում։ Արդեն լրագրողների հեճեպազրույցում այդուհանդերձ Ռուսաստանի Դաշնության արտաքին գերատեսչության ղեկավարը խուսափել է ուղիղ պատասխաններից, նշել միայն, որ Ռուսաստանի և Իրանի արտգործնախարարները քննարկել են Կովկասում 3+3 ձևաչափի հարցը։ Նախաձեռնությունը ենթադրում է տարածաշրջանային փոխգործակցության մեխանիզմի ստեղծում Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի, Ռուսաստանի, Իրանի և Թուրքիայի մասնակցությամբ։ Какая позиция ясная у России по данному вопросу? Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը այսօր դիվանագիտորեն խոսապեց ուղիղ պատասխանել Հարավային Կովկասում վերջին զարգացումների, Իրանի կենսական շահերի դեմ որոշ ռեժիմների գործողությունների եւ Ադրբեջանի զորավարժությունների մասին իրանցի լրագրողի հարցին։ Мы против того, чтобы наращивать здесь военную активность. Մենք դեմ ենք, որ տարածաշրջանում լինի ռազմական ակտիվություն, որ զորավարժությունները ունենան սադրիչ բնույթ։ Ադրբեջանը օրինակ իր մտահոգությունն է հայտնում իր սահմանների մոտ իրանական զորավարժությունների կապակցությամբ։ Наших иранских друзей, которые были проведены недалеко от границы. Ռուսական դիվանագիտության ավանդույթների համաձայն Լավրովն առաջարկում է Ռուսաստանի մասնակցությամբ հարթակ ստեղծել տարաձայնությունները քննարկելու համար։ Այս անգամ խոսքը 3+3, այսինքն Հարավային Կովկասի 3 պետությունների եւ նրանց մեծ հարևանների Ռուսաստանի, Իրանի եւ Թուրքիայի մասին է։ Создать формат 3+3. 3 закавказских страны и 3 их больших соседа: Россия, Иран и Турция. Ձևաչափ, որ Ղարաբաղյան վերջին պատերազմից հետո ակտիվորեն շրջանառության մեջ էր դրել պաշտոնական Անկարան։ Ընդգծելով, թե առաջարկին կողմ են նաև Ադրբեջանում և Թուրքիայում, Լավրովն ասել է հայ գործընկերների հետ դեռ աշխատում են այս ուղղությամբ, թե որն է խնդիրը և կարծիք այս հարցին հայկական կողմից դիմադրություն։ Լավրովը չի հստակեցրել, փոխարենը նորից խոսել է տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական հաղորդակցությունների ապաշրջափակումից կրկին չօգտագործելով միջանցք բառը։ Работу по разблокированию всех транспортных коммуникаций, по разблокированию всех транспортային բոլոր հաղորդակցությունների այդ տարածաշրջանում բոլոր տնտեսական կապերի ապաշրջափակումից կշահեն ոչ միայն Հայաստանը, Ադրբեջանն ու Վրաստանը, այլ նաև Իրանը, Ռուսաստանն ու Թուրքիան։ Конечно же, от этого выиграют и Иран, и Россия, и Турция. Իրանական կողմը մինչդեռ վերջին շրջանում տարբեր հարթակներից մտահոգություն է հայտնում, որ Զանգեզուրի միջանցքը, որի մասին շարունակ հայտարարում են Ադրբեջանի և Թուրքիայի առաջնորդները, ոչ միայն Հայաստանն է կտրում Իրանից, այլև Իրանը Եվրասիական տնտեսական միության հետ կապող միակ ցամաքային սահմանից։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլայանը ռուս գործընկերոջ հետ համատեղ ասուլիսին այսօր նորից ընդգծել է, որ Թեհրանը մտահոգություն ունի Հարավային Կովկասում ընթացող զարգացումների շուրջ և անթույլատրելի է համարում տարածաշրջանի քարտեզի փոփոխությունը։
Мы, конечно же, не потерпим геополитического изменения и изменения карты на Кавказе, и у нас серьезная беспокойность. Իրանցի թարգմանիչն այսպես թարգմանեց նախարարի խոսքը. Թե կոնկրետ որ սահմանների և ինչպիսի փոփոխության մասին է խոսքը, իրանցի արտգործ նախարարը չհստակեցրեց, դրանով հանդերձ նա այսօրվա կարճատև ասուլիսի ժամանակ մի քանի անգամ ընդգծեց, որ Թեհրանն ուզում է բարիդրացիական հարաբերություններ ունենալ բոլոր հարևանների հետ. Наш взгляд на наших соседей – это взгляд дружественный, братский, направлен на развитие отношений. Ավելի վաղ 3-3-ին ժամանելով Մոսկվա, Աբդուլայանը հայտարարել էր, թե մտադիր է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ քննարկել իրավիճակը Հարավային Կովկասում, հավելելով Թեհրանում հույս ունեն, որ Ռուսաստանը կարձագանքի տարածաշրջանում սահմանների հնարավոր փոփոխությանը։ Մինչդեռ Լավրովը բանակցությունների մեկնարկին թվարկել էր օրակարգի մի շարք այլ թեմաներ, որևէ բառ չասելով Հարավային Կովկասի զարգացումների մասին։ Из других тем на нашей повестке дня, конечно же, взаимодействие в Сирии, в других регионах Ближнего Востока и Севера Африки. Իսկ համատեղ ասուլիսին այս մասին միայն ասաց, քննարկել են նաև իրավիճակը Անդրկովկասում, առանց հավելյալ մանրամասների. Обсудили положение в Закавказье, на Ближнем Востоке и Севере Африки. Будем оставаться в контакте по всем обсуждавшимся проблемам. Պաշտոնական Մոսկվան մինչ օրս որևէ կերպ չի մեկնաբանել վերջին օրերի Իրան-ադրբեջանական լարվածությունը։ Այսօր Լավրովը իրանցի լրագրողի հարցին դիվանագիտական պատասխան տվեց։ Ռուսական լրատվամիջոցները, սակայն, ուշադրությամբ հետևում են զարգացումներին մեր տարածաշրջանում։ Ռուսական պետական 10 լրատվական գործակալությունը նկատում է, թե Աբդուլայանի այցը Մոսկվա տեղի է ունենում Ադրբեջանի և Իրանի կողմից միմյանց հասցեին մի շարք քննադատական հայտարարությունների և ադրբեջանական սահմանի մոտ իրանական զորավարժությունների ֆոնին։ Թեհրանը շեշտում է 10-ը։ Զորավարժությունների անցկացումը բացատրում է Ադրբեջանի տարածքում Իսրայելի ուժի առկայությամբ, իսկ Բաքուն իր հերթին մտահոգություն է հայտնում զորավարժությունների կապակցությամբ, ինչպես նաև հայտարարում է Լեռնային Ղարաբաղ իրանական բեռնատարների անօրինական մուտքի մասին։ Ռոսբալտը, օրինակ, արդյոք պատերազմելու են Բաքուն և Թեհրանը, և ինչ կապ ունեն Իսրայելը և Թուրքիան խոսում Վերնագրով ծավալուն հոդվածը 3 հրապարակել, որում փորձում է վերլուծել ստեղծված իրավիճակը և ստանալ այն հարցի պատասխանը, թե կհաջողվի արդյոք պահպանել խաղաղությունը Հարավային Կովկասում։ Անդրադառնալով Իրանա-ադրբեջանական սահմանին ընթացող իրանական զորավարժություններին և դրանցի պատասխան մեկնարկած Ադրբեջանի և Թուրքիայի համատեղ զորավարժություններին Նախիջևանում, հոդվածի հեղինակը գրում է, թե վերջերս տեղեկություն տարածվեց, ըստ որի Ադրբեջանն ու Թուրքիան պատրաստվում են գրավել Սյունիքը, ընդ որում որևէ աղբյուր չի նշում։ Գուցե սա ապատեղեկատվություն է, գրում է հոդվածի հեղինակը, հավելելով, թե ավելի վաղ Ալիևը զգուշացնում էր. Զանգեզուրի միջանցք նախագիծն ամեն դեպքում կիրականացվի, ցանկանում է Հայաստանը թե ոչ։ Հոդվածագիրը նկատում է նաև Ադրբեջանի իշխանությունների հայտարարած Զանգեզուրի միջանցքը կտրում է Իրանը Հայաստանից, ինչն էլ իր հերթին նշանակում է, որ Իրանը չի ունենա այդ դեպքում ցամաքային սահման Եվրասիական տնտեսական միության հետ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, թե Հայաստանի հետ հաղորդակցության ուղիների բացումը արդեն սկսվել է։ Սա, Ալիևը ասել է, Բաքվում ընդունելով Եվրամիության նորանշանակ դեսպանին, Ադրբեջանի ղեկավարի խոսքով, այժմ ամենակարևոր հարցը տարածաշրջանում հետ պատերազմյան փուլն է և խաղաղության ապահովումը։ Ընդգծել է, Բաքուն պատրաստ է բանակցություններ սկսել Երևանի հետ խաղաղության համաձայնագրի ստորագրման, սահմանների դելիմիտացիայի և դեմարկացիայի հաղորդակցության ուղիների բացման շուրջ։ Միջազգային լուսաբերավ թեմաները ամփոփ տեսաշարով։ Վրաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի պաշտպանության նախարարները համագործակցության համաձայնագիր են ստորագրել Վրաստանում կայացած հանդիպման ժամանակ։ Մեր ռազմավարական համագործակցությունը հիմնված է փոխադարձ վստահության վրա և հսկայական նշանակություն ունի տարածաշրջանի անվտանգության և մարտունակության բարձրացման համար, հայտարարել է Վրաստանի պաշտպանության նախարարը։ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարնել պնդել է, թե կողմերը քննարկել են համագործակցության հեռանկարները ոչ միայն անվտանգության, այլև մյուս բնագավառներում, թե որ չի մանրամասնել։ Երեք երկրների նախարարները Վրաստանում են հետևելու շաբաթասկզբին մեկնարկած երակողմ զորավարժություններին, որոնք անցկացվում են արդեն 4-րդ անգամ։
Միացյալ Նահանգներն ու 44 այլ երկրներ քիմիական զենքի կիրառման շուրջ 4 հարց են ուղել Ռուսաստանի իշխանություններին, հնդիմադիր Ալեքսեյ Նավալնու անցած տարվա թունավորման համատեքստում։ Հարցադրումները ներկայացվել են քիմիական զենքի մասին կոնվենցիայի կանոններին համաձայն, որի անդամ է նաև Ռուսաստանը։ Ըստ այդ կանոնների Մոսկվան պարտավոր է հարցերին պատասխանել 10 օրվա ընթացքում։ Արևմտյան հատուկ ծառայությունների համաձայն Կրեմլի քննադատը թունավորվել էր Նովիչոկնի արթապարալիտիկ նյութով։ Մոսկվան կտրականապես հերքում է իր մեղսակցությունը, այս փաստի առթիվ Ռուսաստանում նույնիսկ քրեական գործ չի հարուցվել։ Թուրքիայի արտգործնախարարը վաղը երկօրյայիցով կմեկնի Ուկրաինա։ Ըստ պաշտոնական հաղորդագրության Մևլութ Չավուշօղլուն պատրաստվում է այցելել Լվով թուրք-ուկրաինական ռազմավարական պլանավորման համատեղ խմբի հերթական նիստին մասնակցելու։ Այցի նախաշեմին նա կրկին հայտարարել է, թե Անկարան չի ճանաչում Ղրիմի բռնակցումը Ռուսաստանի կողմից։ «Մենք պաշտպանում ենք Ուկրաինայի և Վրաստանի տարածքային ամբողջականությունը, սա հստակ է և մենք չենք թաքցնում այս դիրքորոշումը»,» Վարշավայում հայտարարել է Թուրքիայի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Երմանիայի ոստիկանությունը լայնամասշտաբ խուզարկությունների ընթացքում առնվազն 10 մարդ է ձերբակալել, որոնք կասկածվում են փողերի լվացման ճանապարհով դեպի Թուրքիա և Սիրիա միլիոնավոր դոլարներ փոխանցելու համար։ Ըստ պաշտոնական հաղորդագրության օպերատիվ գործողություններին մասնակցել են ավելի քան 1000 ոստիկաններ։ Խուզարկություններն իրականացվել են գերմանական 3 նահանգներում։ Գործընթացը դեռ չի ավարտվել, հայտարարել Դյուսելդորֆի դատախազությունը, խոստանալով մի քանի ժամից նոր մանրամասներ հաղորդել։ Այս պահին առկա տեղեկատվության համաձայն կասկածյալներն ապօրինի գործ ունեցունից ենթադրաբար թմրաբիզնեսի վաճառքից ավելի քան 100 միլիոն եվրո են փոխանցել Թուրքիա և Սիրիա։ Այժմ համար այսքանն էինք նախատեսել, հաջորդ թողարկումը արդեն 20:00-ին։